միջազգային ժողովում տեղ ունեցած աղմկարուց բացահայտման մասով, ինչ որ իրականացրեց քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քարամյանը, որ իրեն երկու անգամ կոնկրետ դիմել են Հովիկ Աղազարյանի որդու քրեական վարույթով, այդ մասով քրեական վարույթ է նախաձեռնել, եւ ձեր ղեկավարած կառույցը հակակոմիտեական կոմիտեն է քննում, փորձել պարզել, թե ովքեր են եղել այն երկու անձիկ, որոնք դիմել են Արգիշտի Քարամյանին ըստ էության արդարադատությանը միջամտելու մասով։ Հիմա ձեր ցուցակում ուզում հասկանամ, հակակոմիտեական կոմիտեն Արգիշտի Քարամյանին հրավիրել է հարցակնության, թե ոչ։ Քննիչն է որոշում քնչական գործողությունների հերթականությունը, հա, տակտիկան, այնպես որ ես այս պահին քննիչի փոխարեն չխոսեմ, դուք տեղյակ կլինեք ամեն ինչից։ Ձեր ցուցակությամբ, եթե պարզվի, որ իրականում դիմել են, դուք կգաք որպես հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, կամ կդիմեք գլխավոր դատախազին, որ գան ԿՊԱ-ական պատգամավոր է, կամ նախարար է, կամ կառավարության որևէ պաշտոնատար անձը, որը դիմել է իրեն անձեռնմխելիությունը զրկելու պատասխանատվության կաչել։ Արդյոք ունեն այդ պատասխանատվությունը սկզբունքայնությունը ղեկավարած կառույցը։ Իհարկե, մենք ունենք այդ սկզբունքայնությունը, եւ ոչ միայն այս գործով, բոլոր գործերով, երբ որ քննության ձեռք են բերվում բավարար ապացույցներ, քննիչի կողմից միջնորդություն է ներկայացում դատախազին, քրեական հետապնդում հարուցելու մասին, խոսքը այս գործի մասին չէ, սովորաբար ես ձեզ քրեական դատավարության ընթացակարգն եմ բացատրում, եւ այս գործը մյուս գործերից ոչինչով չի տարբերվում։ Պարոն Խաչատրյան, մի հարց եք պարտակվել է ստերության, երբ որ դիմադիրների նկատմամբ տեղի ունեն դիմադիր գործիչների, նրանց առաջվող անձանց վերաբերյալ քրեական գործեր են հարուցվում միանգամից կալան, իսկ երբ որ օրինակ ԿՊ-ի կամ նրանց հետ առնչություն ունեցող անձանցը գրավի դիմաց ազատ է արձակվում, քննիչը այլ որոշում է կազմում, օրինակ ասում եք սկզբունքայնությունը, սկզբունքայնությունը չակերտների մեջ չէի վերցրել։ Իհարկե չակերտների մեջ չէի վերցնել, ես ձեր հարցը անկեղծոսաս չհասկացա։ Ասում եմ ընտրողական մոտեցում, զանգովի արտահայտություն կա, ընտրողական մոտեցում մեր կառույցում, որը նկատմամբ չի ցուցաբերվում։ Ձեր ցուցակում դուք իրավաբան եք, Պարոն Խաչատրյան, ինչու է պաշտպանում գնելու հանգամանքը։ Ինչու մենք հոկտեմբերի 15-ին ազգային ժողովում իմացանք այդ մասին։ Ես էժանտուն չեմ գնել, այլ մարմին եք քննել այդ գործը եւ համաձայն։ Պարոն Խաչատրյան, քնարճան, իրավաբան եք, ձեր ցուցակում մի հարց ունեմ, էլի։ Հոկտեմբերի 15-ին այս ամենի մասին ըստեյության բացահայտվեց, որ միջամտություն կա քննության ընթացքին։ Ստացվում է, որ իրավապահ համակարգը պարտակում է, այսինքն կոնկրետ ղեկավարին, քնչական կոմիտեի նախագահին դիմողներ են լինում, զանգողներ են լինում, բայց պարտակվում է, այսինքն իրավապահ համակարգը քաղաքական իշխանության թիմի կողմից զանգերը պարտակում է։ Դուք զանգեր ստացել եք երբևիցե կամ դիմումներ նման։ Դուք արդեն ձեր հարցադրումում ոչ կորեկտ, հա, ենթադրական ինչ որ նախապայմաններ հիմքեր եք դնում, որի դեպքում պատասխանը չի կարող լինել օբյեկտիվ։ Պարոն Խաչատրյան, բայց այնքան հետո այդ գործը չէ՞ սկսեցիք արդեն, որ դիմեցիք, այսինքն ազգային ժողովում կատարվածից հետո, ինչ այդ տեղյակ չէիք այդ մասին։ Ինչից տեղյակ լինել։ Որ զանգեր են հնչում։ Բայց որտեղ էս պետք է տեղյակ լինել։ Օրինակ պարոն Քարամյանը հանցագործության մասին հաղորդում չէր ներկայացրել, որ միջնորդում են ինձ, որ բան անում այդ քրգործ այդ կապված որոշումը։ Ոչ, նման հաղորդում չէ։ Ձեզ երբևիցե զանգել եմ կամ դուք եք ասացեք, անկեղծ ազնիվ ասեք, էլի։ Ով։ Օրինակ նախարար, ԿՊԱ-ական պատգամավոր զանգի ասի, պարոն Խաչատրյան ջան, խնդրում եմ, կլինի այս քրեական վարույթի շրջանակում ԿՊԱ-ական պատգամավորի որդուն օգնեք պատասխանատվությունից արդարացնել։ Ոչ, օգնել, գիտեք ինչ։ Պատիժը մեղմել։ Չէ, նախ մենք պատիժ տվող չենք։ Մենք քննություն իրականացնող մարմին ենք, եւ նման միջնորդություններ, հա, իշխանությունից օգնելու, ես չգիտեմ, գուցե նաեւ իմ անձի հետ է կապված, ինձ նման միջնորդություն։ Անկամ Նիկոլ Փաշինյանը չի կարող ձեզ զանգել եւ բան ասել։ Գիտեք ինչ, ինձ նման միջնորդություններով չեն դիմում։ Կներեք, դուք ասում եք, չեք անի Պարոն Խաչատրյան, բայց սեփական նախաձեռնությամբ չէ, որ վարույթը հարուցել եք, այլ Հակոբ Ճարոյանուի հաղորդման հիման վրա։ Լսումներից 15 օր անց ինչու դուք սեփական նախաձեռնությամբ իբր ներկա եք դահլիճում։ Գիտեք ինչ, դուք չէ, պետք է լինի հանցագործության մասին առիթ, քրեական վարույթ նախաձեռնությունը, այսինքն պետք է լինի համապատասխան հաղորդում։ Այս դեպքում մենք հաղորդում չենք ստացել, եւ մեր սեփական նախաձեռնությամբ էլ վարույթ չենք նախաձեռնել, որովհետեւ չենք գտել դրա առիթը։ Ձեր ներկայությամբ դուք գտնում եք, որ հարուցումը օրինական է։
Արդյունքում նոր վարույթը նախաձեռնվում է։ Բայց ինչու՞ դուք չեք ասել։ Այո, մենք, այո, մենք գտել ենք քննիչը։ Այո։ Հակակառուցություն կոմիտեի գտել է, որ վարույթ նախաձեռնելու հիմքեր չկան, եւ սովորաբար ձեզ ասեմ ոնց է արվում։ Չէ, չի գրվում, չի գրվում։ Բայց ինչու՞, եթե դուք սովորական կլսեք ոչ վերջ։ Ուրեմն մենք ամեն օր ստանում ենք տասնյակ հաղորդումներ, հա։ Անձին կալմապ դա հանցանք է։ Դուք չեք ուզում լսել, նայեք, մենք ստանում ենք օրական 10 դիմումներ։ Հիմա 10 դիմումներով շատ հաճախ մենք գտնում ենք, որ այս պահին 100-ը, հա դե լավ լսեք էլի մի հատ, Նարեկ ջան, մի հատ ասեմ նոր էլի։ Չէ, այդ մենք գիրք։ Լսեք, չէ, մենք վարույթը չէ, դե մինչև վերջ։ Կթողեք մինչև վերջ։ Կթողեք մինչև վերջ, կթողեք մինչև վերջ։ Հա, բայց դա ասեք, հիմա մենք ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեում կա երկու ծառայություն, քնչական եւ օպերատիվ հետախուզական, տեղյակ եք, չէ՞։ Այո, այո։ Ուրեմն երբ որ քնչական մասով, հա, քննիչը բավարար չի գտնում քրեական վարույթ նախաձեռնելու համար հիմքերը, նա որոշում է կայացնում եւ շատ հաճախ իր նախաձեռնությամբ այդ նյութերը ուղարկում է օպերատիվ ստուգման, հասկանում եք, այդ օպերատիվ ստուգման արդյունքում արդեն այդ ապացույցները երբ որ հավաքվում են որոշակի, նոր վարույթ է նախաձեռնվում։ Դուք պատկերացրեք, եթե մենք ցանկացած դեպքում վարույթ նախաձեռնենք։ Ցանկացնեք քնիչը բավարար չի համարի։ Դե դա ասում քնիչը բավարար, քնիչին հարցրեք։ Քնիչը ինքնուրույն դատավարական ծառայություն է։ Այո, քնիչը ինքնուրույն դատավարական, այո, նորմալ եմ համարում, որ քնիչը ինքնուրույն է։ Թե թերացել եք, թե ոչ։ Ոչ։ Լսեք, ուրեմն կլսեք։ Քնչական կոմիտեի ղեկավարը չի ասում, որ ճնշումներ կան իմ նկատմամբ։ Մա դուք բառացի մի հատ նորից լսեք, ես Զանգովի արտարածած։ Ոչ, վերջի Զանգը ձեր եւ Նիկոլ Փաշինյանի մեջ տեղի ունեցած ներ պան Խաչատրյան։ Ինչ վերջի Զանգ։ Այդ մարի Քոչարյանի գործը։ Եթե դուք այդ իրավիճակում հայտնվեիք, անուն կտայիք, եթե դուք օրինակ հայտնվեիք նման իրավիճակում, ես ես չեմ ուզում եթեներով խոսեմ, որովե մեկս մեզանից չգիտի, որ եթե իր հետ ինչ որ բան պատահի, ինչ կլինի։ Առանց եթեի ձեզ քանի անգամ են միջնորդը։ Ոչ մի անգամ։